Կտակարարն իրավունք ունի կտակ կազմելուց հետո ցանկացած պահի վերացնել, փոփոխել կամ լրացնել իր կտակը, ընդ որում նա պարտավոր չէ նշել կտակը վերացնելու, փոփոխելու կամ լրացնելու պատճառները։ Կտակարարն իրավունք ունի նոր կտակի միջոցով առաջին ամբողջությամբ վերացնել նախկին կտակը, երկրորդ փոփոխել նախկին կտակը, դրանում պարունակվող առանձին կտակային կարգադրությունները վերացնելու, փոփոխելու կամ լրացնելու կամ կտակը նոր կարգադրություններով լրացնելու միջոցով։ Ավելի ուշարված եւ նախորդ կտակը կամ դրա առանձին կարգադրությունները վերացնելու մասին ուղղակի նշումներ չպարունակող կտակը վերացնում է նախկին կտակը իրեն հակասող մասով։ Կտակը վերացնող կամ փոփոխող ավելի ուշ կտակն անվավեր ճանաչելու դեպքում վավերը համարվում նախկինում կազմված կտակը։ Հետագա կտակով ամբողջովին կամ մասնակիորեն վերացված կտակը չի վերականգնվում, եթե կտակարարն ամբողջությամբ կամ համապատասխան մասով վերացրել է նաև հետագա կտակը։ Կտակը վերացնելու, փոփոխելու կամ լրացնելու վերաբերյալ հայտարարությունը պետք է արվի կտակ կազմելու համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սահմանված ձևով։